Ծրագիր են իրականացնում։ Արցախի կորուստ, հանձնում ավելի ճիշտ, ոչ թե կորուստ։ Ընդհանրապես նրանից ածանցված հազարավոր զոհեր, Հայաստանի Հանրապետության տարածքային կորուստներ, հազարավոր, տասնյակ հազարավոր վիրավորներ, անհայտության մեջ գտնվող մարդիկ, ռազմագերիներ, մեր ռազմաքաղաքական ղեկավարության, տևական տարբեր տեսակի խոստումներ, տնտեսական խնդիրներ, դատական համակարգի ուզուրպացում, արտաքին պարտքի կրկնապատկում ու գոյացում, կոռուպցիոն տարբեր տեսակի սկանդալներ։ Եվ այս բոլորի վրա ինքն իրեն արդարացնելու եւ ծածկելու համար մնացել է եկեղեցին։ Եկեղեցին, միշտ ասել եմ, մեր վերջին խրամատն է այս ամբողջ արշավի մեջ։